Հանուն որ եւ որդու եւ Հոգուի Սրբո ամեն։ Ով այս մանկանը ընդունի իմ անունով ինձ է ընդունում, եւ ով որ ինձ է ընդունում ինձ ուղարկողին է ընդունում, որովհետեւ նա ով սոկրագույն է ձեր մեջ, նա է մեծը։ Սիրելի հավատացյալներ, մեր Տեր Հիսուս Քրիստոս, երբ որ խոսեց իր մոտալուտ չարչարանքների խաչելության մասին, իր աշակերտները սկսեցին մտածել, եթե Տերը պիտի չարչարվի, խաչվի, թաղվի և գնա իր երկնավոր հոր մոտ, ապա ով պետք է լինի իրենցից մեծը, իրենցից ավակը, կամ այսպես ասած տիրոջը փոխարինողը երկրի վրա։ Եվ սկսեցին իրար մեջ մտածել, թե իրենցից ով է մեծը։ Եվ մեր տեղ մտածումները մեջ տեղում կամ մեզ տես մի մանկան և ասաց, ով որ ընդունի այս մանկանը, ինձ է ընդունում, և ով որ ինձ է ընդունում, ընդունում է ինձ ուղարկողին, որովհետև նա, ով ձեր մեջ ամենափոքրն է, նա պետք է մեծ կոչվի։ Մի չափանիշ է Տերը սահմանում, որ մարդկությանը լրիվ անծանոթ է, ինչպես պետք է նման լինենք մանկան, որ մեծ կոչվենք, ինչպես կարող է ամենափոքրը մեծ կոչվել, ինչն է Տերը տեսնում մանկան մեջ, որը ուզում է տեսնել յուրաքանչյուրիս մեջ։ Եթե մենք նայենք մանուկներին, կտեսնենք, որ մանուկները այնպիսի էակներ են, որոնք փոխվելու պատրաստ են։ Երբ որ մանկանը մի բան է սովորեցնում, ավելի հեշտությամբ է սովորում, ավելի հեշտ է փոխվում։ Իսկ մեծերին, երբ որ մի բան է սովորեցնում, մեծերը ինչ են ասում, որ այդպես սովորել մենք չեն կարող փոխվել, տարիներով այդպես ենք վարժվել, բայց մանուկները կարողանում են հեշտությամբ փոխվել և դաստիարակվել դեպի լավը, անշուշտ նաև դեպի վատն էլ կարող են փոխվել, եթե վատ օրինակ տեսնեն։ Բայց քանի որ մանուկները փոխվելու պատրաստ են, Տերը մանկան օրինակն է բերում, որպեսզի մեզ ցույց տա, որ մենք էլ պատրաստ պետք է լինենք փոխվելու։ Ապաշխարություն բառը հենց նշանակում է, որ փոխվելու պատրաստ լինող մարդ, ով որ կարող է իր կյանքը փոխել դեպի Աստված։ Մանուկները անհիշաչար են, երբ որ մանկանը մեկը վիրավորում է, նրանք անմիջապես մոռանում են իրենց հասցրած վիրավորանքը և նորից քաղցրությամբ շփվում մեծերի հետ։ Այդպես ուզում է, որպեսզի մենք էլ այդպես լինենք, անհիշաչար մեր մտքում քեն ող նենգություն չկրենք մեր եղբոր դեմ, և այսպիսով հաճելի լինենք Աստծուն։ Մանուկներ ասելով Տերը նկատի ունի նաև հավատի մեջ նոր քայլեր կատարողներին, քրիստոնեական կյանքին պատրաստվողներին, սրանց ևս Տերը կոչում է մանուկ, և զգուշացնում, որպեսզի այդ մանուկներին չարհամարենք, քանի որ երկնքում նրանց հրեշտակները մշտապես տեսնում են Աստծո դեմքը։ Ուրեմն սրանց ևս Տերը կոչեց մանուկ։ Մանուկները նաև խոնար մարդիկ, Տերը մանուկներին օրինակով ցույց տվեց, ինչպես պետք է խոնար լինել։ Խոնար մարդիկ այն մարդիկ են, ովքեր որ գիտակցում են, ճանաչում են Աստծո սերը, խնամքը, հոգացությունը, միևնույն ժամանակ գիտակցում են իրենց մեղքերը Աստծո նկատմամբ, և քանի որ տեսնում են, որ իրենք շատ ավելի մեղավոր են Աստծո կատարած բարի գործերի համեմատ, այդպիսի բարությամբ են լցվում են իրենց շրջապատի նկատմամբ, որովհետև գիտեն իրենց դեմ մեղ գործողներն էլ կարող է պահի ազդեցության տալ, կարող է մոլորության մեջ լինելով, ինչ որ մեղքի մեջ լինելով կարող է մեղ գործել իր նկատմամբ։ Եվ եթե ինքը Աստծո առաջ մեղավոր է, մեղքեր է գործում հակառակ Աստծո սիրո, գտության և խնամքին, այդ մարդն էլ կարող է այդպես մեղք գործել իր նկատմամբ, և չի շտապում մարդուն դատել, այլ խոնար է լինում այդ մարդու նկատմամբ։ Եվ ինչպես սովորեցնում էր Սուրբ Սրափիոն Ճգնավոր, ասում էր, եթե ուզում ես խոնար լինել, քաջությամբ համբերիր քեզ հասցվող վիրավորանքներին։
վիրավորանքներին պարզապես դիմակայելը առանց քրիստոնեական գիտակցության մարդ կարող է ընդունել որպես ստորացում եւ հենց այդպես էլ կարող է լինել որովհետեւ եթե պարզապես մարդը դրում է վիրավորանքների դեմ առանց քրիստոնեական գիտակցության մարդը խերջ եւ դժվար վիճակի մեջ է բայց երբ որ մարդը գիտակցում է Աստծո սերը իր նկատմամբ Աստծո ողորմությունները իր մեղավոր լինելը Աստծո առաջ ավելի սիրով եւ գիտությամբ է վերաբերում նաեւ իր շրջապատին որը խոնար կեցվածք է տալիս մարդուն այսօր արդի հոգեբանության մեջ շատ է օգտագործվում ինքնասիրություն բառը որը որ երբեմն շփոթվում է եսասիրության հետ Եվ միտեսակ եսասիրության քարոզ է գնում։ Այսօր շատ հաճախ է օգտագործում ինքնագնահատականը պահելը։ Միշտ ջատագովվում է, ասում են, ինքնագնահատականը բարձր պահի, դու ասա, որ լավն ես, բոլորից լավ կարող ես անել, ամեն ինչի կարիք հասել ես, ոչ մի բանի օգնության կարիք չունես, եւ այդպես ասա, երկու ինքնագնահատականը բարձր կգնի։ Եվ սա հպարտության, սերտողության դասեր կարծես լինեն, որոնք որ ազդեցություններ ունեն, ինձ թվում է արևելյան կրոններից, որոնց ազդեցությունը կա այսօր հոգեբանության մեջ։ Ուրեմն, Քրիստոնյայի ինքնությունը Քրիստոսին է ձուլված, և եթե Քրիստոս, որ խոնարհվեց երկնքից երկիր, Քրիստոնյանը, եթե կրողն է, Աստծուն իր վրա հագնողն է, ինքն է պետք է այդ կյանքով ապրի։ Եթե Աստված խոնարհության օրինակ տվեց, մարդը հպարտության դասեր առնի, ինչպես կարող է այդպես պատահի։ Ուրեմն Աստված, որ աշխարհի ստեղծողն ու խնամողն էր, խոնարհվեց դեպի մարդը, մարդը, որ ընդամենը հողից է եւ սահմանափակ կյանքի տեր, ինչի վրա պետք է հպարտանա։ Ինչ է նշանակում ինքնագնահատականը բարձր պահել։ Ինքնագնահատականը բարձր պահել նշանակում է միայն մտածել, որ մարդկանց հետ է մեր հարաբերությունը։ Նրանք, ովքեր որ մտածում են միայն մարդկանց հետ է հարաբերությունը եւ ոչ թե Աստծո հետ, նաեւ այո, կարող են հպարտանալ, բայց միչեւ այնքան, միչեւ իրենց մահը, որովհետեւ մահից հետո Աստծո առաջ պիտի կանգնեն։ Իսկ ապրած ժամանակ չպետք է մոռանանք, որ նաև փոխհարաբերություն ունենք Աստծո հետ։ Աստված, որ աշխարհի ստեղծողն էր, երկրի վրա կոչվեց մարդու որդի։ Տերերի Տերը, թագավորների թագավորը երկրի վրա կոչվեց մարդու որդի։ Ուրեմն ինչ ինքնագնահատականի մասին է խոսքը։ Եկեղեցու սուրբերը ամենախոնար մարդիկ են, երբ որ կարդում ես նրանց աղոթքները, ուրեմն ասենք, որ նրանք ինքնագնահատական չունեին, ոչ իրենք ճանաչել են իրենց արժեքը, բայց համեմատելով Աստծո մեծության հետ տեսել են, որ որքան դժվար է մարդը, եթե հպարտանա ինքն իրենով, իր ուժերով, իր կարողություններով, առանց Աստծուց օգնություն, իմաստություն և առաջնորդություն խնդրելու։ Մարդու կյանքը նման է նավի, որ նավարկում է դեպի փրկության փարոսը, նավահանգիստը։ Եվ եթե ճանապարհին նավաբեկություն է լինում, նավավարները նավի ավելորդ իրերը դուրս են նետում նավից, որպեսի նավը թեթև հասնի տեղ։ Դրանք մեր մեղքերն են, որ մենք պետք է թոթափենք մեզանից, որպեսի թեթև հասնենք Աստծուն։ Եվ եթե շատ բաներ հավաքենք մեր վրա, մենք այսպիսին ենք, այնպիսին ենք, այնպիսին ենք, ոչ միայն չենք հասնի, այլ նաև խորտակվենք տեղում, որովհետև նա, ով հպարտ է, ավելի ծանրացած է, նա, ով մեղքերից թեթև է, ավելի առաջ է գնում։ Երանի հոգով աղքատներին ասում է Տերը, որովհետև նրանց է երկնքի արքայությունը։ Եվ Աստված մեզ հրավիրում է, որպեսի մենք լինենք մանկանպես, ինչպես մանկան հոգին է պարզ, թեթև մեղքի ձեռց, Աստված բնակվում է հենց այդպիսի սրտերում և այդպիսի անձանց մեջ։
Աստվածտկարների մեջ է բնակվում, որպեսզի նրան զորացնեն։ Ուրեմն ուշադիր լինենք, որպեսզի մեր անձերը մանկան հոգու պես նուրբ և թեթև դարձնեն, որպեսզի կարողանանք Աստծուն տեսնել։ Տեր ասաց Երանիս սրտով մաքուրներին, որովհետև նրանք Աստծուն պիտի տեսնեն։ Եվ Տերը ցույց տվեց, որ ինքը բնակվում է ամենատկարների մեջ, և ովքեր ընդունում են այս աշխարհի տկարների մանուկներին, ընդունում են Տիրոջը, ովքեր ընդունում են Քրիստոսին, ընդունում են Հորը, իրեն առաքողին։ Եվ Տերը օրինակը, թե ձեզանից ով որ ամենափոքրն է, մեզ պիտի կոչվի, ցույց տվեց, որ ինքը, եթե ծառայության գողնոցն է կապել և եկել մարդկությանը ծառայելու, ծառայասիրության ճանապարհն է, այն ճանապարհն է, որով մեզ պիտի մեծացնի Աստծո առաջ, որպեսզի ոչ թե իշխանության ձգտող լինենք, այլ սպասավորող լինենք Աստծո խոսքի և կամքի։ Եվ թող Տերը շնորհանի, որպեսզի մենք էլ կարողանանք մեր կյանքում մանկան պարզությամբ ընդունենք Տիրոջ խոսքերը, պատրաստ լինենք մանկապես փոխվելու, երբ որ ներքի մեջ ենք, երբ որ վիրավորանքներ ենք ստանում, մանկան նման մոռանանք և ներենք։ Եվ ինչպես մանուկն է աճում, մեծանում, մեծ մարդ դառնում, այնպես է հավատի մեջ աճենք և Աստծո առաջ կարողանանք պտուղներ տալ, բարի գործերի և առաքինությունների։ Աստծո շնորհը, սերը, խաղաղությունը լինի ձեզ և մեզ հետ այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից, ամեն։